Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ասում եք տվյալ անձը նմանատիպ հայտարարություն արեց եւ լքեց դատարանը փախոստի միջոցով, միթե տարածքում տեսախցիկներ չկա, չի ֆիքսել, դուք էլ ասում եք, որ անձը ինքն էլ է մոտեցել ձեզ, հարց է տվել, այսինքն դեմքը ճանաչում եք եւ ոչ միայն դուք, նա մասնակցել է դատական նիստերին, չի կազմակերպվել այնպիսի միջոցառումներ, որ գտնեն տվյալ անձ եւ ի վերջո ինչպես է մեկնաբանում, ինչու չեն հետաքրքրված այդ անձի որոնվելու process-ով, այսպես ասած։ Բացարձակ անգործություն է տիրում դատախազի ներկայությամբ եւ դատարանի ներկայությամբ նման հայտարարությունից հետո որևէ գործողություն չի եղել մինչդեռ իրավական պետության մեջ միանշանակ է որ առաջինը հաղորդում պետք է տային հանցագործության մասին եւ դատավորը եւ դատախազը անմիջապես վարույթի նախաձեռնման պետք է հետամուտ լինել ոչ միայն այդ անձի տեսախցիկների հարց կա այդ անձին ճանաչում ենք Այս մարդկանց համա գյուղացի է, Նարեկ Սարգսյանի բարեկամն է։ Ես արդեն պարզել եմ, որ Նարեկ Սարգսյանի դեպքի օրը ալեհավաքները ստուգել ենք եւ տեսել ենք, որ այդ անձը զանգ է կատարել։ Դեպքից մի քանի րոպեներ, եթե չեմ սխալվում, րոպեներ առաջ։ Այսինքն մենք արդեն իսկ սկսել ենք մեր նախաքննությունը, մինչդեռ պետությունը ոչինչ չի անում։ Ոչ միայն չեմ պարզում, ոչ միայն ընդհանրապես նրան չեմ փնտրում, այլ այս անգործության դեմը այսպես հավաքվել ենք, որ հասկանանք երբ ենք առնելու։ Ավելին, ես տեսագրություն եմ հրապարակել Facebook-ում, երբ Նարեկ Սարգսյանին ազատ են արձակում տնային կալանքի ուղեկցելով, այդ անձը բերում է եւ ավտոմեքենայի առաջ մատաղ է անում։ Մեզ համար իհարկե նրա շահագրգռվածությունը անհասկանալի էր այդ պայդրությամբ, բայց հիմա արդեն շատ բան է բացահայտում, իհարկե չխախտենք նրա անմեղության կանխավարկածը։ Սարգսյան եւս անձնապես ճանաչում է այդ անձնավորությունը, ինչպես է նկարագրում նրան արդյոք հնարավոր է որ իրոք սպանությունը նա կատարած լինի։ Նարեկ Սարգսյանը լռում է, առաջի օրվանից ցուցմունք ընդհանրապես չի տվել, օգտվում է լռելու իրավունքից, բայց դա չի նշանակում, որ պետությունը իր պոզիտիվ պարտավորությունները իրավական հարցում չպետք է անի։ Այսինքն մենք չենք կարող հիմա հասկանալ ունակ է թե ոչ։ Մենք ասում ենք, մենք պաշտպանական կողմը պահանջում է, որպեսզի պատշաճ քննություն իրականացնեն, անձին գտնեն, պարզեն սպանությունը իրականում ով է կատարել։ Այսօր ինչ որ մեկի հետ հանդիպում եք ունենալու կառավարությունը։ Մենք պահանջում ենք այս պահին, որպեսզի որևէ մեկը իջնի, նախ հաղորդում ենք ներկայացնում կրկին հանցագործության մասին եւ պահանջում ենք հանդիպում Փաշինյանի հետ, այդ թվում նաեւ որևէ իրավաբանի հետ, որը բոլոր նյութերը հետազոտելուց հետո Ես ձեզ վստահեցնում եմ, պատրաստ եմ բոլոր լրագրողների ներկայությամբ դա անել, որևէ մեկի մոտ կասկած չի հարուցելու, որ Նարեկ Սարգսյանը անմեղ է։ Այսինքն մենք պահանջում ենք, որ Փաշինյանը իր խոսքի տերը լինի։ Դատավորների նկատմամբ պետքա լիներ վեթինգ, ոչ թե անփորձ դատավորներին բերել, որոնց ներկայությամբ հայտարարություն է արվում եւ դատավորը մեզանից շուտ շտապում է դուրս գալ դատարանի դահլիճից։ Դա նորմալ չէ։ Միգուցե միտումնավոր է եղել։ Մենք չենք կարող։ Հնարավոր է։ Մենք պարբերաբար տեսնում ենք, որ դատական համակարգը մեղմ ասած իր տեղում չէ, բազմաթիվ դրվագներով։ Այսինքն անընդհատ Հայաստանի դեմ գանգատներ չպետք է բավարարվի, պետության բյուջեից գումարներ հանվի եւ տարիներով անձինք նստեն կալանքի տակ անմեղ տեղը։ Սա է մեր պահանջը։ Եթե այսօր չհանդիպեք Փաշինյանի հետ, ձեր հետագա քայլերը որոնք են լինելու։ Մենք այս պահի դրությամբ հանդիպում չենք պահանջում, ասում ենք օր որոշի, քեզ հարմար օրը Քո իրավաբանի հետ մենք ապացուցում ենք, որ Նարեկ Սարգսյանը անմեղ է, ապացուցում ենք, որ դատական համակարգը կոռումպացված է, ապացուցում ենք, որ այս նյութերով դատավորները կալանք են տվել։ Ես ես մի հասարակ օրինակ բերեմ, արդեն բոլորիդ պարզ կլինի։ Բոլոր դատավորները իրենց նյութերի մեջ տեսել են, որ աղջկա հեռախոսի ալեհավաքները, երբ Նարեկ Սարգսյանը, այսինքն տուժողի հեռախոսի ալեհավաքները, երբ Նարեկ Սարգսյանը եղել է կալանավայրում, սպասարկել է եւ օգտագործվել է X վայրում։ Այդքանից հետո դատական համակարգի դատավորները տվել են խափաման միջոցը, ասելով, որ հեռախոսը իր մոտ է, հետեւաբար խոչընդոտում է։ Սրանից ավել էլ ինչի մասին ենք խոսում։ Զարգյանսկի դեպքից հետո, որ դատարանում տեղի ունեցավ այդ մարդու փախուստից հետո, դուք հրապարակեցիք, արդեն մամուլում կար այդ տեղեկությունը, որևիցե արձագանք եղել է թե կուս կառավարության կողմից։ Բացարձակ անգործություն է։ Պայմանավորված։ Մեզ էլ է դա հետաքրքիր, ես պարբերաբար հարց եմ բարձրացնում։ Ում է պետք, որ Նարեկ Սարգսյանը անպայման դատապարտվի։
Կա օթում կախված խոսակցություններ, որ սա մեծ գումարների հետ է կապված, որովհետև եւ տուժողն է ունեցել բավականին մեծ գույքեր եւ ժառանգության հարց կա, եւ Նարեկ Սարգսյանը ունի բավականին մեծ գույքեր, այսինքն երկու միավորները, երկու ակտիվները տարբեր սուբյեկտների կարան առաջացնեն որոշակի սուբյեկտների մոտ շահագրգռվածություն, որպեսզի Նարեկ Սարգսյանը դատապարտվի եւ ճանաչվի անարժան ժառանգ։ Հիմա այդ հարցերի պատասխանները պահանջում ենք պետությունից, որովհետև եւ Գագիկ Սարգսյանը Նարեկ Սարգսյանի հայրը, եւ Նարեկ Սարգսյանը պետության նկատմամբ եւ այսքան մարդիկ պետության նկատմամբ իրենց պարտքը կատարում են, այս մարդիկ սահման պահող մարդիկ են։ Այսինքն զինվորական ընտանիքից դուրս եկած մարդկանց հետ չի կարելի սենց վարվել։ Վաղը սահմանին որևէ բան է լինում, առաջինը Գագիկ Սարգսյանն է գտնվում սահմանին, նույնիսկ 40 աշճան ջերմությամբ։ Ես բավականին երկար ժամանակ ինքս եմ ականատես եղել այդ իրավիճակին։ Հիմա ուզում ենք այս անգործության վերջը ավարտվի։